Ասեք, ասում եք, Փառանձեմ հոբելյարներ, Քրիստինան Հոլանդիայից։ Փառանձեմ Քրիստինե։ Ասեմ Հոլանդիայի ով կա, Քրիստինա։ Ծակելու։ Շնորհակալ եմ բարեկամս, երաժշտությունը կամաց հանենք, հələ տենանք ոնց է տրամադրությունը այս գեղեցիկ սրահում, հələ ծափեր տանք մեզ բարձր։ Գեղեցիկ կանգնած է մեր հոբելյարը, ով սպասում է իր անակնկալին, թե իսկ թե ինչ անակնկալ, կամաց, կամաց գալիս եմ, եթե բալիկները չեն գնում ոտի տակ, վերցրեք այս քաղցրությունը, մենք եկել ենք հեռու հեռվից, ձեզ բերենք սենց սիրուն անակնկալ, հիմա ուշադրություն, ես կազմակերպում եմ հրավառություն, որ դուք ծափեր տաք ու ձեր մաղթանքները հնչի ծափերի մեջ։ Երազի նման անցնում։ Տիկին Փառանձեմ, դուք այսօր փայլում եք, շատ գեղեցիկ եք, հələ ասեք, ասեք, ասում եք, ոչ պետք չի գալի, ով ասեմ մարդ է գալի, ես եմ եկել, եկել ասել եմ ձեզ շնորհավորում եմ, այդ մարդու կողմից եմ եկել, բայց նա չի եկել, նա չի եկել, մենք ենք եկել, հա, ու մեծ սիրով ենք եկել, եկել ենք ձեզ ուրախացնենք։ Բարով ես եկել, մեղր քեզի։ Բարով եմ եկել, չէ՞։ Բարով ես Դե եկել։ շատ լավ է։ Հիմա մի հատ գեղեցիկ երազանք պահեք ու իմացեք, որ կատարվելու են ձեր բոլոր երազանքները։ Իմ արևի։ Գեղեցիկ ծափերը բարձր։ DJ, սպասի, սպասի, ստեղ մի հատ լուրջ պահ կա։ Եկեք հիմա մի հատ փորձ անենք, տենանք որ կողմն է լավ ծափեր տալի։ Օրինակ, այս կողմը ոնց է տրամադրությունը։ Օ, շատ լավ է։ Բա այս կողմը ոնց է տրամադրությունը։ Զգում եք, հիանալի, հնում եք ման գալի, մարդ չի, հաստատ մարդ չի գալի, հա։ Հաստատ չի գալի ոչ մեկ, բայց հիմա ես ձեզ պետք է հարցնեմ, ում կողմից է անակնկալը։ Կասկածներ կան։ Երևի եղբորս Հրանտի։ Եղբոր։ Եղբոր երեխեքի, Եղբոր երեխեք։ Դուք համարյա ճիշտ եք։ Լավ, ես ասեմ անունը։ Եկեղեցիներն ասում են no։ Հոլանդական անակնկալ է սա։ Սպասի, Քրիստինայի կողմից։ Քրիստինայի կողմից, շատ սիրելի մորաքրոջը, գեղեցիկ անակնկալ, նա ձեզ շատ է սիրում։ Իր ներկայությունն ենք ապահովում, նա չի եկել, հերիք ա նա եկել, այն կողմը չի եկել, հաստատ 100% չի եկել։ Իսկ հիմա ես ուզում եմ ձեզ ծաղիկներ նվիրել, բայց անձամբ չէ, ում ասեն գա նվիրի։ Քրիստինեին փոխարինող մարդ ունի այստեղ։ Քրիստինեի մայրիկը, այն որ նկարում է, լավ էլ նկարում է, է։ Ուզում եք փոխանցեք, թող ուրիշը նկարի, դուք գնացեք գեղեցիկ նվիրեք Քրիստինեի ծաղիկները, ձեզ էլ է շատ սիրում։ Իմ աշխարհին քո։ Առանձին հատուկ ասեմ, որ նա ձեզ շատ-շատ է սիրում, իր սիրելի մորաքույր, չէր կարող անտարբեր մնալ ու այդ սերը բոլորին ա վերաբերվում այստեղ հավաքված։ Քրիստինեն բոլորին շատ է սիրում, Հոլանդիայից մեծ սիրով։ Ուրախ եղեք, լավ ուրախացեք, թող մորքուրի առիթը լավ անցնի։ Ձեզ էլ ա շատ սիրում։ Ասաց մի հատ գրկեմ ձեզ այսպես, հա։ Դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն, շնորհակալ ենք ջրեր դիմավորելու համար, մենք գնում ենք, դուք մնում եք, լավ քեֆ անեք, մարտունեցու նման իսկական։ Ես խնդրում եմ մի հատ անակնկալը ներս բերողներին, չի գալիս ծափահարություններ։ Բրավո։ Ջանիկ են, որ շփթում են քո Բարեկամներ, այ այստեղ են ասել, եթե դու բացակա ես, քո բացակայությունը շատ գեղեցիկ կարող ենք լրացնել ներկայով, այսպես գնանք սիրուն շնորհավորենք։ Ում սրտով էր, թող իմանա, ու եթե իրան կանչում են միտեղ չի կարողանում գնալ, իմացեք, որ ես կգնամ, Վարդանը կգնա, բոլորով կգնանք։ Ու սա սիրուն մի հատ հավեսով տեսանյութ կունենանք։ Իսկ հիմա մենք գնանք Մարտունի Լավանդա ծաղկի խանութ, ում մենք պարտք ենք ահագին գումարներ, պետք է փակվել։ Թե չէ, Ռիփսիմե քույրիկը էլ մեզ ծաղիկ չի տա ուղղակի։ Այնպես որ գնացինք գումարները փակավելու։